Գիշերը մեկ անց քեզ Գյումրիից Սուրբ Աստված համար բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի աշխատակիցների կողմից ռեանիմոբիլով մեր կենտրոնի տեղափոխվել է պոլիտրավմայով 13 տարեկան աղջիկ, որը եղել է արհեստական շնչառության սարքի վրա, ինտուբացված անգիտակից վիճակում, Գյումրիում կատարվել են անհրաժեշտ բժշկական միջամտությունները, կատարվել են լապարատոմիա, կոմպյուտերային տոմոգրաֆիա և ինտուբացիա և անհրաժեշտ բոլոր այդ բուժման և հետազոտման մեթոդների և վիճակի որոշակի կայացումից կայունանալուց հետո երեխան, այսինքն մեր բրիգադայով տեղափոխվել է Սուրբ Աստված համար բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Երեխային քիչ առաջ կատարվել է կոնտրոլ կրկնակի պոլիօրգան կոմպյուտերային տոմոգրաֆիա, որը հաստատել է, որ երեխան ունի ծանր զուգակցված բազմակի տրավմա, գանգի գլխուղեղի փակ տրավմա, սալջարդ, ուղեղի այտուց, ունի Սուրբ Արախնոիդալ արյունազեղում, քթի բազմակի ոսկորների կոտրվածք, ծնոտի կոտրվածք, անրակի կոտրվածք, 10-րդ կողի կոտրվածք, բազմակի սալջարդներ, մարմնի, որովայնի սալջարդ, կրծքավանդակում արյան կուտակում հեմոթորաքս, երեխան շարունակում է մնալ արհեստական շնչառության, այսինքն ինտուբացված կայուն վիճակում, գեմոգլոբինի և արմենացած պարամետրների կողմից ստաբիլ է, այսինքն շարունակվող արյունահոսություն կամ որևէ այլ տենց հրատապ միջամտության մենք այսօր ցուցմունքներ չունենք, երեխանի մոտ տարվում է կոմպլեքս, տենց ինտենսիվ հզոր բուժում։ Երեխան ընդունվել է ծանր անգիտակից վիճակում, եղել է կասկած, որ ներքին արյունահոսություն կա և այլ ներքին օրգանների վնասում, դրա համար կատարվել է դիագնոստիկ լապարատոմիա, մեծ լուրջ, այսինքն այդպես փոփոխություններ, որոնք այսինքն աղիքի մասնահատման կամ ինչ-որ այս պարենխիմատոզ օրգանների կողմից մեծ վնասումներ, որոնք պահանջեին ավելի ծանր լուրջ քայլերի, չեն եղել փարքաստո, երեխայի մոտ այսօր գերակշռողը գանգուղեղային տրավման է։ Այս պահին դեռ որևէ կրկնակի միջամտությունների կարիք դեռ մենք չենք տեսնում։ Առայժմ մեզ որևէ մեկը դեռ չէր դիմել, թե չեմ ասում։ Դեռ ոչ։ Պարոն Դավաքյանի, ձեռքի հարվածային երեխան ստացել է։ Դա մեր կոմպետենցիայից դուրս է, մենք ուղղակի արձանագրում ենք, որ ունենք բազմակի վնասվածքներ, թե դեմքի, կրծքավանդակի, որովայնի, մարմնի, այսինքն պրակտիկորեն ամբողջ մարմնի վրա մենք ունենք տարբեր հետքեր։ Հենց առաջի վարկյանից երեխայի մոտ եղել է ծանր բազմակի վնասվածքներ, որոնք ինչ խոսք հանդիսանում են լուրջ վնասվածքներ և հիմիկվա իրեն գանգուղեղային տրավման, նույնպես բավականին լուրջ մտահոգվելու տեղիք է տալու։ Երեխան այս պահին դեռ անգիտակից վիճակում է և բնականաբար պրոգնոզը կերևա ընթացքում, թե ինչքանով են ախտահարված գլխուղեղը և ինչպիսի հետ զարգացումներ կունենա ինտենսիվ տարվող բուժման ֆոնի վրա։ Պարոն Դավաքյան, հարվածներ են եղել, հիմա կարելի է ասել, ինչ-որ գործիք է գործածված։ Դա մեր կոմպետենցիայից դուրս է, որ ասենք ինչ-որ գործիքների կամ ինչ-որ ձեռքով թե իրով, դա բժշկական էքսպերտիզայի խնդիրն է, մենք ուղղակի արձանագրում ենք
այն ինչ որ տեսնում ենք եւ դրա հետեւանքները։ Չէ, բանդալակյան, ոչ թե խոսքը գործիքի, այլ վերքեր, ծածած ուղված հետքեր, վերքեր, դանակի կամ գուցե հետքեր։ Նման բաներ այդպեսի տարածում բան չկա։ Ավելի շատ բութ վնասվածներ են։